Ի մա մենք կանգնացանք այստեղ մենք այս 7 կիլոմետր այստեղից գնում է այս հետագան շարունակելու պլան կա այս ճանապարհի ինչ վիճակ է մնում Սելիմինա միանում դրանից հետո գրունտային է բարձր հա միանում աս այս Սելիմինա չէ այս ասել սա ասել եղեկից հերմոն հա այս էլ շատ կարևոր հետաքրքիր ճանապարհ հետագա պլանները հա գրունտավոր հիմա ինչ ենք հերհերից միջև կարմրասեն ճանապարհն ենք անցած տարի ենք արել ինչքան է իսկ գինը տարբեր տարիներին տեսեք որ սենց նայենք ինչ հսկայական քանակությամբ աշխատանք է վայոց ծորում արվել այս բոլոր այս երկու գույնով նշված հատվածները այս վերջի 3-4 տարիներին արված ճանապարհներն են 91 9 18 թվից մենակ վայոց մինչև 23 թվականին 57 այստեղ ընթացքում դեպքեր կան նախատեսված նախագծեր կան 150-ից 200-ին մոտիկ ինչ որ նախագծեր սա տեսեք նախ սա M2-ն է գրեթե ամբողջը հա այսինքն հա այս էլին բարձրացողն է վայոց ձորի վայոց ձորի մարզով անցնող M2-ը այսինքն դեպի Կապան Մեղրի գործնականում 90-80%-ը նոր է այսինքն հիմա Ելքինի հատվածն է որ մի քիչ նախագիծ ունենք վիճակը դեռ մի քիչ նորմալ է այս դրա համար շատ չենք շտապում միջայլոց դա ճիշտ ենք անում էլի հա ոչինչ ինչքան կարա միջև վերջին բայց տրամվանության մեջ միջև վերջին կետը ծառայի նոր հիմնանում վայքում մնացել է այս դեպին նշվածը պատճառը նաե որ այստեղ խողովակներ բան պետք է փոխենք այդ հատվածը կանգնել ենք այսինքն միջև քաղաք արված է շատ լավ շատ լավ